մեր լեզվում մի արտահայտություն կա, ասում են նույնիսկ թշնամուս չեմ ցանկանա։ Այս այն բանն է, որ թշնամուս էլ չեմ ցանկանա, բայց թշնամին կարծես թե ցանկացավ մեզ ու եղավ այդ պատերազմը։ Շուշեցի, մեր ողքի շենքից միասին գնայինք երաժշտական դպրոց։ Բայց ահա ուտես, որ 120,000 մարդ իրենց տներում, իրենց սեփական հողի վրա գերի են վերցված եւ այդ 120,000 մարդը սովի է մատնված։ Ու այս ամեն ինչը պատերազմի շարունակություն է։ Քանի տարի եմ ստեղնարտալա։ Դե տարին է չի տևելու դուք էլ դի շատ դիս մեկ բենանել։ Տարին է չի տևելու։ Հա։ Դե տեսնանք լի բալքի ինգիդամ։ Միներկու շեբեթրես սպասիկ տեսնանք ինչա տառնը։ Մարը վեստեղ մարին ո՞ա թաղալանի, յենամ նագու եկա։ Դա այդի պիտի մարնիս վեճ, բա այդ եմ ասում։ Ես Նարեն եմ, Նարե Սիմոնյանը, 32 տարեկան եմ, ծնվել մեծացել եմ Արցախում, ավելի կոնկրետ Շուշիում։ Այնտեղ հետևում հենց արդեն Արցախն է սկսում, կամուրջից այն կողմ Արցախն է։ Շատ հաճախ էի գնում, նույնիսկ երբ որ ինչ-որ մի ամիս, երկու ամիս չէի գնում, ասում էի արդեն օդը չի հերիքում Երևանում, շատ էի կարոտում, երևի կյանքիս մի մեծ մասը այս ճանապարհին է անցել, անընդհատ գնալով, գալով, շատ հեշտ էր, ընտանիքով, երեխաների հետ շատ հաճախ էինք գնում, դե ընտանիքը այնտեղ է իմ, բարեկամները, հարազատները այնտեղ են եւ չգիտեմ, չէի պատկերացնում, որ երբևէ կարող է լինել մի իրավիճակ, երբ արդեն 7-8 ամիս ես չեմ կարող գնալ տեսնել իմ ծնողներին, իմ քրոջը, իմ հիվանդ պապիկին, ով իմիջայլոց մի քանի կիլոմետր է այն կողմ, հենց անցնում է քեզ կամուրջը, գյուղում է ապրում ու հիմա օրինակ հիվանդ է եւ չգիտեմ, երևի իր երազանքներից մեկը կլինի, որ կարողանամ անցնել ու տեսնել նրան։ Իրականում ճանապարհը, բայց այդ ճանապարհը այլևս ոչ միտեղ չի տանում, իսկ ճանապարհի մյուս կողմում մի աշխարհ է, որ արդեն մուտք չես կարող գործել, այսինքն քո ամբողջ անցյալը, քո կյանքը, քո հողը, քո դպրոցը, որտեղ հաճախել ես, քո մանկությունը ու քո ընտանիքը այն կողմում է, բայց ճանապարհի կեսից երկաթե պատ է, որից այն կողմ աշխարհը կարծես թե 21-րդ դարից դուրս է մնացել։ Նանար Սիմոնյան, ծնվել եմ Շուշիում, արմատներով Շուշիից եմ, հիմա աշխատում եմ Ստեփանակերտի Մեսրոպ Մաշտոց համալսարանում որպես դասախոս։ Արցախում 4 ժամում եք, 2 ժամով լույսերը անջատում են, սնունդ ստանում ենք կտրոններով, ժամերով հերթ ենք կանգնում, արևի տակ, ցրտին, ինչ ասեմ, դժվար է, ծանր է, բայց այլընտրանք չունենք։ Հիմա խանութները լրիվ դատարկ են, նախկինում հնարավոր էր կտրոններով կազմակերպել ձեթի, շաքարավազի, բանջարեղենի, միրգ բանջարեղենի ձեռքբերումը, տնտեսական ապրանքների ձեռքբերումը, բայց հիմա խանութները լրիվ դատարկ են եւ կտրոնները մնացել են պարզապես մեր պայուսակների մեջ։ Տեսեցի, համավար։ Մեղքի զգացում ես ունենում, չնայած որ մտածում ես ու հասկանում ես, որ ինքդ ոչինչի մեջ մեղավոր չես,
բայց շատ դժվար է նույնիսկ այն պրիմիտիվ բանը գնալ քո երեխայի համար ինչ որ բան առնել, ինչ որ միրգ առնել, երբ որ գիտես, որ քո քույրը գնում հերթերի մեջ տալոններով, կանգնում է հերթի, կամ իր հերթը հասնում է, կամ սնունդը սպառվում է ու այդպես էլ ինքը դատարկաձեռն է տուն գնում, իսկ դու այստեղ կարող ես քեզ ամեն ինչ թույլ տալ, կարող ես քո երեխան կարող է իրեն ամեն ինչ թույլ տալ, բայց ամեն մի բան անելուց, ամեն մի թեկուզ չգիտեմ զվարճանքի կենտրոն քո երեխային տանելուց, անընդհատ մտքիդ մեջ է, որ այդ նույնը չի կարող անել քո քույրը, այդ նույնը չեն կարող անել իր երեխաները։ Նույնիսկ չգիտեմ, երբ որ ես խոսում եմ հեռատեսակապով խոսում եմ քրոջս հետ, միշտ շատ ուշադիր եմ լինում, մանրուք է թվում, բայց կարևոր։ Շատ ուշադիր եմ լինում, որ հանկարծ տղաս ինչ որ սնունդ ձեռքին չմոտենա, որովհետև շատ մեծ հավանականություն կա, որ դրանից այնտեղ չի լինի եւ երեխաները կտեսնեն իրենք էլ կուզեն եւ վատ կզգան։ Մի խոսքով ամեն ինչ արել ու անում են, որպեսզի Արցախում կյանքը անտանելի դառնա։ Անսպասելի չէր ինձ համար։ Պատերազմի ավարտից հետո էլ գալով Արցախ ես գիտեի ինչ է սպասվում մեզ։ Ամեն ինչ էլ պատրաստ ենք այստեղ։ Դու երեխայիդ ուղարկում ես մանկապարտեզ, դպրոց, հոգու խորքում քաջ գիտակցելով, որ նա կարող է նաև տուն չվերադառնալ։ Դա իհարկե բառերով ասելը շատ դաժան է հնչում, բայց ասում եմ այն, ինչ զգում եմ ամեն օր։ Ու երբ ուզում ենք տեղ գնալ, ասում եմ ոչինչ, թող մեկը մանկապարտեզում լինի, մյուսը դպրոցում լինի, որ գոնե ընտանիքի անդամներից գոնե մեկը, երկուսը փրկվեն։ Այ նման իրականության մեջ ենք մենք ապրում։ Գիտում։ Կարեմն գոնե դիակը պիրին։ Բա ինչքան գիտում ծնողն են ստեղն, հա։ Հաջո։ Լավ։ Իրականում մի քիչ ավելի ծիք էին։ Ուղղակի 3 նորից գիտեք 4 զոհ ունեցանք ու դիմանում են, սովին էլ են դիմանում, այս կարոտին էլ են դիմանում, բայց հա սենց ինչ որ մի կերպ դիմանում են, իհարկե դժվարությամբ, բայց դիմանում են, բայց հա այսպիսի ինչ որ դեպք ու արդեն կոտրվում են, որ կոտորեն, մեզ ավելի հեշտ կհամոզեն այստեղից դուրս գալ, բայց ամեն հաջորդ զոհի հետ վերաիմաստավորում ես քո այստեղ գտնվելը, որովհետև հասկանում ես, որ եւս մի կյանք մարեց, եւս մի լույս մարեց, միայն նրա համար, որ դու կարողանաս շարունակել ապրել քո հողի վրա։ 7 ամսից ավել է արդեն իսկ 120,000 արցախահայեր գտնվում են շրջափակման մեջ, գտնվում են ծանր պայմաններում, կենսական ծանր պայմաններում։ Դեռ չէր ծնվել աղջիկս, երբ սկսեց պատերազմը ավարտվեց եւ սկսեցին տարբեր ցույցեր, տարբեր մասշտաբների ու դեռ հղի ժամանակից, երբ դեռ չէր ծնվել, սկսել եմ մասնակցել։ Հիմա այստեղ շատերը ճանաչում են իրեն, ասում են ամենահայտնի ցուցարարներից է։ Հիմա այո, իմ հետ դեռ չէր քայլում կալասկայով, մանկասայլակով։ Հիմա էլ արդեն քայլում է, բայց շարունակում է իմ հետ պայքարը։ Երևի պիտի այնքան շարունակենք պայքարը, մինչև հասնենք, գոնե հայրենիք հասնենք։ Ես տալիս եմ, բայց չգիտեմ իրանք ունեն դեռ թե չեն։ Հա։ Հա, ամեն ինչին։ Ոսկի։ Մեջը լիքը ոսկի։ Բայց ինչ ես անելու, որ մեծանացին չես պատրաստելու։ Պատրաստելու։ Մարդկանց ես պետք է լուղ։ Շատ լավ բան ես մտածել։
Հիմա այս պահին ձեր ամենամեծ երազը ինչ կլինի։ Գիտեք, ասում են պատերազմող երկրում երազանքներ չեն լինում։ Ես չեմ ասել, ինձնից ավելի խելացի մարդիկ են ասել։ Երևի ճիշտ են ասել, բայց նաև դժվար է առանց երազանքի ապրելը։ Մի օր գա օր, որ ես կարողանամ ինձ շքեղություն թույլ տալ սովորական 32 տարեկան կնոջ երազանքներ ունենալու։ Մինեն հաց է թխում։ Ստեղ խոհեր են, խոխեք, ձեր քավը քանում։ Ադրբեջանցին դու ես։ Ասում եմ մեր հանդեպ Ադրբեջանցին դու ես, հերո։ ես հայտնի ասում եմ, որ իմ հանդեպ Ասեմ ախպեր։ Եք Մայրս, քույրս այստեղ են, բայց նրանք այնքան վիրավորված են աշխարից, որ նույնիսկ չեն ուզում խոսել։ Գիտեք երևի արդեն արցախցիների 9 ամսվա տառապանքները, կիսասոված մնալը, սովամահ լինելը վճարվեց բռնագաղթով, ցեղասպանությամբ ու պատերազմով։ 120,000 միջև վերջ դիմացող հայ զոհ են դարձել, մանրադրամ են դարձել մեծ երկրների շահերի արանքում։ 30,000 երեխա մանրադրամ է դարձել։ Այսօր 8 և 10 տարեկան եղբայրների հուղարկավորությունն է Մասիս քաղաքում։ Նրանք ցեղասպանության զոհ են դարձել։ Ով պետք է խոսի դրա մասին։ Գիտեմ, կարող են ասել այս երկիրը երաշխավորել էր, չի պահել, հետո կարող են ասել, ահա Հայաստանի իշխանությունները նրանք պետք է խոսեն այս ամենի մասին, չեն խոսում, լավ, չեն խոսում, համաձայն եմ։ Եթե դուք տեսնեք, որ ձեր շուրջը, ձեր հարևանը ծեծում է, կամ թույլ է տալիս, որ ծեծեն, խոշտանգեն իր երեխային ու ոչինչ չի ասում, դուք ուղղակի կողքով անցնելու եք, թե փորձելու եք պաշտպանել նրան։ Հիմա ամբողջ աշխարհը այդպես արեց։ Բոլորն էլ նպաստեցին, իրենց լուր համաձայնությունը տվեցին այս ողբերգությանը, այս ցեղասպանությանը։ Գուցե 120,000 հայը քիչ է, նրանց ձայնը ամբողջ աշխարհում չի լսվի, դուք կկարողանաք ձեր երկրի ներսում խաբել, համոզել ժողովրդին, որ ժողովրդավար եք, բայց դուք ժողովրդավար չեք, դուք ցեղասպան եք, բոլորդ եք ցեղասպան։ Խոսելու եմ լավ։ Իրականում կատարվածը 44 օրյա չարաբաստիկ պատերազմի 9 ամսյա տառապանքների տրամաբանական շարունակություններ։ Շրջափակումից հետո գրեթե ամեն օր, ամեն ժամ, հատկապես վերջին 1 ամսվա ընթացքում ամեն օր սպասում էի։ Կանխազգում էի վերահաս աղետը։ Մտերիմներս, հարազատներս գիտեն, որ ես շատ դժվարությամբ եմ հուսալքվում։ Բոլորին ես էի հուսադրում։ Բայց արդեն 1 ամիս էր
հազիվ էի տիրապետում ինձ, անգամ սեպտեմբերի 1-ի պատրաստվելու տրամադրություն չկար։ Ինքս ինձ սաստեցի, ասացի, եթե անգամ երեխաները 1-2 օր պիտի հագնեն այդ հագուստը, թող ոչինչ, երեխաներս ուրախանան։ 1 օր առաջ էլ պատերազմից հանձնարարել էի գրել իմ հայրենիքը վերնագրով շարադրություն։ 17-18 տարեկան աղջիկները դողացող շուրթերով մոտենում էին ամբիոնին ու չէին կարողանում խոսել։ Նորից էլի նույն ձևով հուսադրեցի, ասացի, փորձություններ են։ Սիրելի ուսանողներ, կանցնեն կգնան, ձեր զավակներին արդեն սա որպես հիշողություն, որպես դառը օրերի տպավորություններ կպատմեք ու կշարունակեք ժպտալ աշխարհին։ Բոլորդ եք ցեղասպան։ Հիմա ինչ եք պատկերացնում, ես ինչպես պետք է իմ երեխաներին, իմ քրոջ երեխաներին պատմեմ այն մասին, որ կյանքում հաղթում է արդարը, կյանքում հաղթում է ազնիվը, կյանքում հաղթում է բարին։ Դուք զրկել եք մեզ նույնիսկ մեր երեխաներին հեքիաթներ պատմելու կարողությունից։ Որովհետև նրանք արդեն տեսել են ինչ դաժան է աշխարհը, իրենց 4-5 տարեկանում տեսել են, որ քեզ կարող են մորթել եւ աշխարհը աչք կփակի դրա վրա։ Ամբողջ աշխարհը աչք փակեց եւ երկու բռնապետ իրար հետ որոշեցին առևտուր անել, գնել ու վաճառել արցախցիների կյանքը, ցեղասպանել, գաղթական դարձնել։ Չեմ ուզում նույնիսկ ներողություն խնդրել, որ այսքան ագրեսիվ եմ խոսում, որովհետև տեղին է դառնությունս, տեղին է ցավս։ Խաղաղ հրաժեշտ տվեցի Ստեփանակերտին։ Թվում էր գնում եմ ճամփորդության հետ գալու հույսով, հավատով։ Չչարացա, չանիծեցի, չվառեցի, չավիրեցի տունս։ Պարզապես համբուրեցի տանս պատերը ու ասացի. Տեր Աստված, ով էլ որ ապրի այս տանը անկախ ազգությունից, թող երջանիկ լինի, որովհետև այդ տանը ես ապրել եմ իմ կյանքի ամենաերջանիկ օրերը։ Այդ տանն եմ մայրացել, այդ տանն եմ ապրել փոքրիկներիս յուրաքանչյուր ուրախ պահերը, չգիտեմ։ Բռնագաղթն է։ Մի քանի երկրներ իրար մեջ որոշեցին, որ տարածքը հանձնում են մեկին, բնակչությունը արտաքսում են մյուսին։ Այսքանից հետո էլ երևի ոչ մեկին ոչինչ ասել չեմ ուզում։ Թող մնա ամեն ինչի իրենց խղճին։